Ճանապարհի դուրս եկեք, ճանապարհի, ճանապարհի դուրս եկեք։ Ճանապարհի դուրս եկեք։ Վահանը ջան, Ճանապարհի դուրս եկեք։ Շուշին էլի սկսում, ես էլ ճանապարհում։ Շուշին արա քո երկու դիակից չոս, Չէ, էլի մի բան արեք, էլի։ Տիկին Ջուլհակյան, ինչու կմերժեք, ինչու ընտրություններ կրկին չեն լինի։ Տիկին Ջուլհակյան, սա արդարացիներ է որոշումը Ժորժ ջան, երկու հատ ամբողջական ինտերվյու են տվել, դիրքորոշում Մենք այնտեղ չենք եղել, ամեն դեպքում շատ կարճ եթե կարելի է, ձեզ համար ընդունելի է, ասում եմ, սա նախապես Տիկին Ջուլհակյան, արդարացի եք համարում որոշումը ԿՀՎ-ի։ Կարող եք չբերել։ Չեմ բերում, դուք քայլում եք։ Ասեմ մեզանից հետ, մեզանից հետ, մեզանից հետ։ Վերաքվեարկություն է, եթե դուք համարում եք, որ պետք է գնան ընտրատեղամաս մարդիկ, իմանալով արդեն նախապես ձայների բաշխվածությունը և դա համապատասխանում է սահմանադրության հավասարության սկզբունքին, ես այդպես չեմ կարծում։ Ժորժ, էլի կշփվենք այլ Շատ ձայն ուներ, չվերանշում։